Ստեփանոս նախավկայի տոնի նախընթաց օրը Սևանավանքում դպրական տվչության արժանացան Վազգենյան հոգևոր դպրանոցի երկրորդ լսարանի սաներից 12-ը, եւս 12-ին չորրորդ լսարանից ուրարակրության իրավունք շնորվեց, իսկ 3-5-երորդիներ կիսասարկավագության աստիճան ստացան։ Դպրական տվչությունը, ինչպես եւ սարկավագական ձեռնադրությունը, շնոր եւ իմաստություն ստանալու խորհուրդն ունեն եւ կատարվում են հատուկ արարողությամբ։ Խորհրդակատար հոգևորականը Վանորեից տեսուչ Տեր Արտակ եպիսկոպոս Տիգրանյանն էր։ Դպրական տվչությամբ միանգամից շնորվեց Հայ Առաքելական Եկեղեցու նվիրապետական աստիճաններից առաջին 4-ը՝ դռնապանություն, ընթերցողություն, երդմնեցուցչություն եւ ջահնկալություն։ Դռնապանությամբ եկեղեցին բացելու իրավունք է շնորվում։ Այս աստիճանը ստացողին արարողության ժամանակ խորհրդանշական բանալի է տրվում։ Իսկ Սամոսած գիրքը խորհրդանշում է եկեղեցում ընթերցելու իրավունքը, որը տրվում է ընթերցողության աստիճան ստացողին։ Երդմնեցուցիչը մկրտությունից առաջ երդմնեցնելու, իսկ ջահանկալը եկեղեցու ջահերը վառելու եւ արարողությունների ժամանակ սրբավայրը լուսավորելու իրավունք են ստանում։ 12 ուրարակիրները իրենց բուն պարտականություններից բացի այսուհետ իրավունք կունենան խնկարկել, քշոց կրել, ընթերցել ճաշու ավետարանը եւ զգեստավորել պատարագչին։ Ուրարակիրներից Բոգդանը Ռումինիայի Բոտոշան քաղաքից 4 տարի առաջ է եկել Հայաստան։ Նպատակը ճեմարան ընդունվելն էր։ Երբ որ եկա Հայաստան, մտածում էի առաջինը, որ մենակ եմ լինելու առանց ընտանիքին, բայց այդպես էլ չէ, այս ճեմարանը, այս կարելի ասել այս մեծ ընտանիքը, որ այստեղ իմ հոգևոր եղբայրների տեսչության հետ, իմ համար դարձավ այդ ընտանիքը, որը ինձ անհրաժեշտ է այստեղ Հայաստանում։ Ուրարակիր Արսենի կյանքում ճակատագրական է եղել 2015 թվականը, երբ հայրենի քաղաքում բացվել է առաջին եկեղեցին։ Մինչև ճեմարան ընդունվելը սովորել է Արիջի Թրբանջյան ընծայարանում։ Նոր եկեղեցու բացումը Մաս քաղաքում դարձավ այն շարժերի թե, որ ես սկսեցի իմ ծառայությունը բերել հենց Սուրբ Տատեոս եկեղեցում, որը այսպես խորհրդանշական հենց առաքյալի անուն էր կրում այն առաքյալի, որը դարձավ հիմնակարը Հայ Առաքելական Եկեղեցու։ Գրավոր աղբյուրների համաձայն քրիստոնեական եկեղեցու առաջին սպասավորները սարկավագներն էին։ Հանուն հավատի նահատակված առաջին նախասարկավագի Սուրբ Ստեփանոսի տոնին ավանդաբար կատարվում է սարկավագական ձեռնադրություն։ Մեծ ճանապարհ ունենք անցնելու եւ մեծ փորձառություն պետք է ձեռք բերենք այս ճեմարանական տարիների ընթացքում, եւ այսօր կարծես թե եկել է ժամանակը, պահը, երբ մենք պետք է ստանանք այդ կոչումը, այդ աստիճանը, որը ոգևոր առաջին լուրջ աստիճանն է համարվում։ Կարգի ավարտին խորհրդակատար հոգևորականը Տեր Արտակ եպիսկոպոս Տիգրանյանը սաներին ուղված շնորհավորական խոսքում հիշատակեց օրվա ավետարանական գրվածքը, որում ասվում է. «Որևէ մեկը ոչ թե ինքն իրենից է առնում պատիվը, այլ ստանում է նա, ով Աստծուց է կոչված»։ Զարաղազարյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։